Այն դրսապատճառները, որոնք աշխարհում կան սուիցիդների հետ կապված, Հայաստանի Հանրապետությունում նույնպես արկա են։ Չի կարող լինել լոկալ դրսապատճառներ, սուիցիդալ դրսապատճառները, դրանք բնորոշ են աշխարհի բոլոր պետություններին։ Համաշխարհային առողջապահական կազմակերպությունը հաշվարկում է մոտավորապես 800 դրսապատճառ։ Ուրեմն, սա բավականին մեծ քանակ է։ Գիտական մոտեցման դեպքում մենք պետք է շեշտենք հետևյալը. Ցանկացած սուիցիդ իրականացնելու համար անհրաժեշտ է, որպեսզի լինի և օբյեկտիվ, և սուբյեկտիվ պայմաններ։ Երկրորդ, ցանկացած սուիցիդ իրականացնելու համար անհրաժեշտ է, որ պայմանը, պատճառը, առիթը մեկտեղ լինի։ Ցանկացած սուիցիդ իրականացնելու համար անհրաժեշտ է, որպեսզի անձնային և իրադրական գործոնները մեկտեղ լինեն։ Այսինքն, ստերից մենք եզրակացնում ենք, որ սուիցիդալ դեպքերը դրանք շատ բարդ դեպքեր են։ Անձը իր կյանքի վրա ձեռք բարձրացնելու դեպքում, եթե ունի նման դրդապատճառ, դա շատ լուրջ դրդապատճառ է ինքը իրենից ներկայացնում։ Եվ պետք է շեշտել հետևյալը, որ անձը ինքնասպանություն կատարում է և ախտաբանական վիճակներում, և սահմանային վիճակներում, և հարաբերական հանգիստ վիճակներում։ Եթե ախտաբանական սուիցիդի ժամանակ դա տարբեր հոգեկան հիվանդություններին բնորոշ վարքային դրսևորումներ են և անվերապատ ձգտում դեպի մահը, ապա սահմանային հոգեվիճակների ժամանակ դրսևորող սուիցիդների դեպքում մենք նույնպես ունենք որոշակի խախտման դրսևորումներ։ Բայց արդյունքը ոչ թե անվերապատ ձգտումն է դեպի մահը, այլ որպես իրադրությունից դուրս գալու երկ։ Սուիցիդը որպես իրադրությունից դուրս գալու երկ։ Եվ այս տարբերակի մեջ, որ մենք քննարկում ենք դրդապատճառները, պատճառները և առիթները, մենք հասկանում ենք մի բան, որ սուիցիդալ դրդապատճառները, սուիցիդալ պատճառները դրանք կարող են թաքնված լինել։ Դրանք կարող են տևական ժամանակի մեջ իրենց դրսևորել։ Եվ այդ է պատճառը, որ մենք ունենք սուիցիդի հիմնականում այնպիսի տեսակներ, որոնք նախասուիցիդալ շրջանը բավական ժամանակահատված է պարունակում։ Բացառություն է կազմում միայն աֆեկտիվ սուիցիդները, որի ժամանակ նախասուիցիդալ շրջանը շատ կարճ է։ Մնացած դեպքերում դրդապատճառային համակարգի տրանսֆորմացիայի, ձևափոխման և հոգեվիճակների փոփոխման նպատակով անտիվիտալ մտքեր, սուիցիդալ մտայնություն, սուիցիդալ մտքեր, սուիցիդալ որոշում, սուիցիդալ փորձ, այդ նախասուիցիդալ շրջանը բավական տևական ժամանակահատված է իրենից ներկայացնում։ Եվ հասարակությունը անձի մոտ որոշակի փոփոխություններ նկատում են և զգում են։ Ելնելով վերոնշյալից, որ մարդը անցնում է նախասուիցիդալ շրջան, այս շրջանում անձի մոտ կատարում են որոշակի փոփոխություններ, և այդ փոփոխության արդյունքում մարդու մոտ դրսևորվում են որոշ հատկանիշներ։ Սրանք կոչվում են սուիցիդի բանալիներ։ Մարդը, որը շատ սիրում է, շատ կապված է ինչ-որ մի անձնավորության հետ, շատ սիրում է իր մեքենան, իր տունը, իր երեխաներին, ունի հոբի, նվիրվածություն, նախասուիցիդալ շրջանի որոշակի աշխարհում կորցնում է հետաքրքրությունը և ապրում սեփական ներաշխարհի բովանդակությամբ։ Սա ամենավառ նշանը։ Երկրորդ նշանը՝ դեպրեսիա։ Աշխարհում առավել շատ գոյատևող այն հոգեվիճակը, որը նախորդում է ցանկացած սուիցիդալ ակտի։ Կյանքի իմաստի կորուստը անձի մոտ։ Անձի մոտ վարքային փոփոխությունների առաջացումը, թափթփվածության, քնթիրության, անիմաստության, անորոշության վարքային դրսևորումները, անհետաքրքրության դրսևորումները, սրանք նույնպես իրենցից ներկայացնում են որոշակի վարքային դոմինանտող դրդապատճառներ։ Հետաքրքրությունների ռակուրսի փոփոխությունը, մարդ, որը գիտնական է, երաժիշտ է, տնային տնտեսուհի է, ունի իր համապատասխան հետաքրքրությունների շրջանակը, գործում է հետաքրքրությունների շրջանակում և արժեքների համակարգում, սուիցիդալ մտայնության և մտքերի դեպքում այդ հետաքրքրությունները ենթարկվում են փոփոխության։ Անձի մոտ դրսևորում են կոնկրետ որոշակի վարքային հետաքրքրություններ, որոնք առավել շատ խոսում են այն մասին, որ տվյալ անձնավորության մոտ կա որոշակի փոփոխություններ։ Օրինակ, հետաքրքրությունը մահվան նկատմամբ։ Հետաքրքրությունը տարբեր տեսակի դաժան դեպքերի, դաժան խնդիրների նկատմամբ։ Հետաքրքրությունը նույն ինքը ինքնասպանությունների նկատմամբ։ Այսինքն, մենք նկատում ենք որոշակի փոփոխություններ, և այս փոփոխությունները
հնարավոր է նկատել։